Olga Shutov. Ուրեմն ժողովուրդ ջան, ես ձեզ մի բան եմ ասել, ու վերստին երեխեք ասում վերստին բառը լավ սովորել եք, ահավասիկ, ահավանիկներ սովորեք երեխեք ջան, ահավադիկներ սովորեք, ահավասիկը նշանակում է սա, ահա սա, ահավանիկը նշանակում է ահա նա, այն և ահավադիկն էլ դա, այդ։ Ուրեմն, ինչ էի ասելու, բառարանների հետևից գնացել, վերստին ուզում եմ ասել, քիչ առաջ, այստեղ որ նստած էինք, մեր սիրելի հայրենակիցները մոտեցել են ձեզ նման, բոլորիդ նման, ոչ միայն աջակցություն հայտնելու, այլ ամենահատկանշական բանը ասելու, ինչի մասին պարոն Գեղամյանը քիչ առաջ խոսում էր, ասելով, որ մեր մեջ հույսը արթնացել, կամքը արթնացել, մենք ոտքի ենք կանգնել և ուզում ենք, որ սա հասնի հաղթական ավարտին։ Եվ էլի եմ ասում, դա իմ կյանքի ամենամեծ ու ամենաերջանիկ գնահատականն է, որ հազարավոր մարդիկ այդպես են մտածում, այդպես են ապրում և այդպես են ուզում լինի։ Ում համար դա զգացմունքը, ում համար ռոմանտիզմը, ինձ համար բացարձակ ճշմարտությունը։ Եվ էլի կկրկնեմ, ոչ մի վարկյան չեք դադարում ձեր գործը անել, ժողովուրդ, պետք է աշխատեք, շատ պետք է աշխատենք մենք։ Այսօր ասել եմ, այդ բոլոր մարդկանց համացանցում պետք է մենք բան չենք ասել, չէ, համացանցում պետք է ներկայացնեք, ձեր դիրքորոշումը հայտնեք, այո ես մարդիկ, այլևս այսօր վերջնականապես փաստեցին, վկայեցին, որ իրենք գործակալներ են, ուղղակիորեն մեր կյանքը կեղեքող մարդիկ են։ Ես առաջկա օրերին կխոսեմ նաև այլ բաների մասին, ամեն դեպքում մեր առաջկա հանդիպումը լինելու է կիրակի օրը ժամը 7-ին, դարձյալ այստեղ Սուրբ Աննայի բակում, ժամը 7-ին ես ամբողջ շաբաթվա ամփոփը և առաջկա օրերը ասելու ինչ ենք անելու։ Մեր պայքարը, ինչպես ասացի, շատ վստահ, շատ ճիշտ, առանց որևէ շեղումների ընթանում է առաջ։ Եվ դա խառնել է բոլորի քարտերը, բոլորի, հատկապես նրանց, ովքեր և ով մտացում էր, որ դուք մեռել եք ժողովուրդ ջան, այդ մարդկանց քարտն է խառնել, ամբողջ, նրանք չեն էլ հասկանում, թե ինչ է տեղի ունենում, կարծում էին, էլի եմ ասել, կարծում էին, որ ձեզ մեզ սպանել են, վերջնականապես սպանել են, էլ բան չկա անելու, հենց ներսից էին կարծում, բայց ոչ, սխալվել եք են ինչ ձևի։ Եվ այո, ընթանալու ենք մինչե վերջին հանգրվանը, որը ճշմարության աղտանակն է, մեծ օրեր են մեր դիմացը, շատ կարևոր օրեր են, որևէ ձևով խուսափել չկա, փախուս չկա, որևէ կերպով պատճառաբանություն չկա, մենք գնալու ենք մեր ծրագրի իրականացմանը, այնը ճշմարտության հաղթանակը։ Այո, վաղը ժամը 11:30 մեկնելու ենք Գյումրի, ինչպես ասացի, Կարմիր խաչի մոտից, և ժամը 6-ին հանրահավաք ենք ունենալու Գյումրիում։ Շատ կարևոր մեզ համար, շատ կարևոր, չափազանց կարևոր հանդիպում ենք ունենալու մեր գյումրեցիների հետ։ Իրենք շատ են գալիս այս կողմ, շատ-շատ են գալիս, մենք վաղը գնալու ենք իրենց ընդառաջ։ ժողովուրդ ջան, ուժով մնացեք, չվհատվեք որևէ ձևով, ուսներդ ամուր բռնեք, ուժով բռնեք, լայնացեք, բազուկներդ լարեք, սրտներդ ջերմացեք,
մտքերդ սրացրեք եւ պայքարի մեջ իգործ բոլորս միասին։ Սա անխուսափելի հաղթանակն է, մեր հաղթանակը։ Այսօր իրենց բախերը ամբողջությամբ արտահայտել են, չի բացառում վաղն էլ, մյուս օրն էլ անընդհատ իրենց բախերով փորձեն մեզ ինչ որ ձևով վախեցնել կամ ճանապարից հետ պահել, չկատեն, այդ տեսակ բան գոյություն չունի, չի էլ կարող լինեն, որովհետև Աստված մեզ հետը եւ օրդնյալը մեր ուղին եւ կհաղթեն, որքան էլ նենգը թշնամին։ Պաղապան ամենայնի Քրիստոս, աչ քո հովանի լիցի վերամեր, ի տվեի գիշերի, ի նստիլի տան, ի գնալ ի ճանապար, ի ննջել եւ ի հառնել, զի մի երբեք սասանեցայց, եւ ողորմյա քո արարածոց, եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Նորից խնդրում եմ մեր տղաներին ողջունենք, բոլոր նրանք, ովքեր այսօր դերման են ենթարկվել, ձերբակալման վայրերին են։ Պատիվ իրենց, մեծ պատիվ իրենց, շատ մեծ պատիվ, մնացածը ընթացես, բարի գիշեր ձեզ, ժողովուրդ ջան, շատ օրտնվեք, շատ օրտնվեք, ծխողներն էլ թող խելոք մնան էլի, այդ ծուխը երևում է, շատ օրտնվեք, ապորցանքով ապահով մնացեք, վաղն առավոտ էլ